Ողջույն հայկական ֆուտբոլի սիրահարներին, Fast Sport-ի եթերում մեկնարկում է Fastex Premier Լիգայի 26-րդ տուրի Շիրակ Ուրարտու հանդիպումը։ Մեծ է խտությունը մրցաշարային աղյուսակում, հատկապես երկրորդից հինգերորդ տեղերի միջև ընդամենը 2 միավորի տարբերություն է։ Արատ Արմենյան առաջ է պոկվել, ունի 57 միավոր, սակայն օրինակ նույն Ուրարտուի համեմատ մեկ խաղ եւ ծանոթանանք մեկնարկային կազմերին։ Ահա, մեկնարկեց հանդիպումը։ Անձրևային է եղանակը Գյումրիում եւ տեսնենք, թե դա ինչպես կազդի այս հանդիպման վրա։ Ուրարտուից կարծես Մարգարյանը պատրաստվում է բարձից փոխանցում կատարել։ Ահա այդ փոխանցումը հետևում է, կրնկով հարվածում է խաղում, այսինքն նախավերջին փոխանցումներ կատարել։ Այժմ հենց նա է իրացնելու այս ստանդարտը, Աղասարյան հարվածում է դեպի դարպասը, հանում է։ Բարձից փոխանցում, հեռացնում է հենց Ղազարյանը, պայքարը շարունակվում է Ակիլա։ Շքեղ է խաղում այստեղ Միրզոյանը, բայց Կոդյան կարողացավ խլել գնդակը, Ակիլան թողնում է Սարգսյան, հարված եւ հանում է Միշևը, փրկում Հովհաննիսյանի արդյունքը։ Թիմի ղեկին։ Կոդիայի փոխանցումը, հարվածը 3 խաղ ավելի անցկացրել Fastex Premier Լիգայում, քան Հովհաննիսյանը։ Անցնում է գնդակը դեպի Վելոզան, մեր մենակ է դուրս գալիս, կամ կարող էր դուրս գալ պորտուգալացին, երկրորդ շանսը։ Եվ տեսնենք ինչպես կստացվի առաջնության վերջնամասը։ Սարգսյանն է իրացնում անկյունայինը, բարձից փոխանցում դեպի Միսակյանը, Կոդիա մեկ հպումով անցնում է միանգամից երկու մրցակցի Կոդիան, հարվածում է Դոնալդ Կոդիան։ Մրցակցին, իսկ գնդակին չի հասնում, այս ինքնագոլը կայացավ, իսկ հիմա ստուգելու է VAR-ը։ Սկսում էր ֆուտբոլիստ խաղալ, իսկ մրցավարը, քանի որ որոշում է ավարտել առաջին կեսը առանց որևէ րոպե ավելացնելու։ Դաշտի կենտրոնից սկսում են Շիրակի ֆուտբոլիստները, ահա մեկնարկը տրված է։ Առաջին կեսում շատ էր Միսակյան, խաղում է ձախ, Կոդիա, դեպի կենտրոն, Ջանոյան, հարված։ Փոխանցումը Մարգարյանի, հասնում է թիմակցին, այսպես գեղեցիկ կոմբինացիա ստացվեց, հարված, շեղ է։ Լավ փոխանցում էր առաջ, հիանալի պտտվում է Աղասարյանը, հարվածում է։ Սպասում է տարբերակի Ակիլան, ուղարկում է հետ, հարվածը չստացվեց, բայց կա տարբերակ երկրորդ տեմպով։ Ծառուկյան, հարված փրկում է Միշևը։ Վիդիչի։ Միշելն է իրացնում անկյունայինը։ Փոխանցում տուգանային հրապարակ, խառնաշփոթ է այնտեղ, հեռացված է Հայրտոն Այվազյանը եւ նա էլ սկիզբ է դնում իր թիմի նոր գրոհին, ահա նորից բացվեց խաղը։ Միշել, Կալուկյան, հարված կենտրոնով է ստացվում եւ հեռաց։ Այո, ոչ ոքին Շիրակին թույլ կտա հեռանալ վերջին տեղից, բայց Արարատը երկու խաղ կունենա վերականգնելու այդ տարբերությունը կամ նույնիսկ առաջ անցնելու։ Աջ է ուղարկում Մանուկյան, մնում է ոտքի վրա, տեղափոխվում կենտրոն, հարվածում է Մանուկյանը, կողմից եւ շեղ է ստացվում։ Կարող էր հաղթանակ պարգևել իր թիմին Ուրարտուի պաշտպանը եւ դա վերջին իրադարձությունն էր այս խաղում։ Մրցավարը ազդարարում է հանդիպման ավարտը։ Գյումրիում ոչ ոք